Երիկամների փոխպատվաստման կարիք ունեցողների թիվը Հայաստանում վերջին 1 տարվա ընթացքում աճել է արկախնդրի օրենսդրական կանոնակարգման շուրջ քննարկումները շարունակվում են։ Դեռ 2009 թվականին ընդունված մարդու օրգանների եւ հյուսվածքների փոխպատվաստման մասին օրենքը գործում է։ Այսպես կոչված համաձայնության կանխավարկածի սկզբունքով դա նշանակում է, որ եթե մարդը կենթանության օրոք չի հայտարարել մերժման մասին, նրա օրգանները հարազատների գիտությամբ ու թույլտվությամբ կարող են օգտագործման նպատակով հանվել։ Սակայն գործնական Կանոն օրենքը սկսել են մասամբ կիրառել միայն 2019 թվականից, երբ Հայաստանում հաստատվեց փոխպատվաստման համար թույլատրված օրգանների ցանկը, որում ներառված էին երիկամները, լյարդը և կենդանի դոնորներից վերցվող եղջերաթաղանթը։ Ամեն ինչ արվում է օրինական դաշտում, ինչքանով վերահսկում չեմ կարող հստակ դա ասել։ Մարդը, եթե կենդանի դոնոր է, դա լինի լյարդի մի բլթի, թե երիկամի, ինքը գրավոր տալիս է համաձայնությունը, որ ինքը տեղյակա բոլոր հնարավոր բարդությունների մասին, տալիս է իր օրգանը կամ ենթադրենք մի երիկամը կամ լյարդի մի բլթը, առանց որևէ ճնշման, առանց որևէ ֆինանսական շահագրգռվածության, առանց որևէ ուժի ներգործության։ Սակայն այդպես էլ հստակ ու հասկանալի չէ, թե իրականում ինչպես է պարզվելու դոնորը գումարի դիմաց է այն տալիս, թե ոչ։ Այս սեպտեմբերի դրությամբ երիկամի փոխպատվաստման կարիք ունի մոտ 600 պացիենտ։ Սա լուրջ ցուցանիշ է, հաշվի առնելով այն փաստը, որ այս պահին Հայաստանում ծրագրային հեմոդիալիզով բուժում է ստանում մոտ 1400 բուժարու, սա էլ այն դեպքում, երբ 2023 թվականի սեպտեմբերին այդ վիրահատությանը սպասում էր 400 հոգի։ Առողջապահության նախարարության տվյալներով վերջին 3 տարիների 2021-ից 2023 թվականների ընթացքում պետպատվերի շրջանակում իրականացվել է երիկամի 52 փոխպատվաստում, փոխպատվաստման ընդհանուր արժեքը 6.5 միլիոն դրամ է, որից 4 միլիոն դրամը վճարում է պետությունը, մնացած մասը բուժարուն։ 4 միլիոն դրամը պետությունը տրամադրում է ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու, եթե արդեն պետք է հիվանդը վիրահատվի, եւ դա տրամադրում է ստեղծում տարվա կտրվածքով անսահմանափակ։ Երկրագնդի բնակչության մոտ 10%-ը երիկամային խնդիրներ ունի, 2 միլիոն մարդ հեմոդիալիզ է ստանում։ Երիկամների առաջին թշնամիները ծխելը, արյան բարձր ճնշումը ու գիրությունն են։ Երիկամները հաճախ կարող են ախտահարվել նաեւ այլ հիվանդությունների հետևանքով, այդ իսկ պատճառով երիկամների հետ կապված առաջնային խնդիրների կանխարգելման համար մասնագետները հորդորում են օրական գոնե 1-ից 1.5 լիտր ջուր խմել, լինել ֆիզիկապես ակտիվ, ճիշտ ծնվել, սահմանափակել աղի քանակն ու թեթևակի բողոքների դեպքում անգամ դիմել բժիշկներին։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։